16 թվականի ապրիլին մենք դա ապացուցել ենք։ Շատերն են այսօր խոսում իրենց քաղաքական հավակնությունների մասին։ Մեր մարդկային ներուժը և քաղաքական միտն ամբողջությամբ բավարարում են խոսել սեփական հավակնություններից։ Սակայն դասական իմաստով մենք ներկուսակցական հավակնություններ չենք դրսևորում, քանզի դաշինքի ստեղծման նպատակը պատգամավորական մանդատներ ունենալը չէ։ Մենք ունենք հստակ առաքելություն քաղաքական դաշտի այլ ուժերի հետ միասին հեռացնել կապիտուլանտներին իշխանությունից։ Մեր դաշինքում հավաքված են պատվախնդիր մարդիկ, և մենք պատ